Ձեզ Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմադյան Հայաստանի Վանադի Ջումագերեսը Սարաձե։ Սև Հովազ Ջոկատի հրամանատար Ռուստամ Կասպարյանին հետ մահու շնորհվեր Արցախի հերոս բարձրակույն կոչման։ Հրոմի բաբաղոթերը Արցախի մեջ հարադեպ խաղաղության հաստատման համար։ Ռուսական ավիացիան օգնելը Սուրիայի Իդլիբ քոդի հարավարևելքը ազատել քրոհայիններեն։ Երևան Իմսեր հիմնադրամի հյուրընկալները հաթրութեն դեղահանված ընտանիքներու երեխաներուն։ Այսօր երկհան Արմեն Դիկրանյանի հիշադակի օրն է։ Արեմդյան Հայաստանի Վան նահանգի Արջեշքավարին մեջ սաստիկ ցուրտ եղանակի պատճառով Վանալի ջումագերեսի մեկ մասը Սարաձե։ Արջեշի մեջ քիշերը օդի ջերմաստիճանը նվազ 18 աստիճան է, որու պատճառով Վանալի ջիափերը ծածկված են սարույցով։ Արեմդյան Հայաստանի դարբեր շրջաններ խստաշունչ ու երկարատև ցմերները սովորական երևույթ են, սակայն դարվա յուրաքանչյուր եղանակ իր հետ կբերե գաղարտական դեսարաններ։ Ասկայն ժողովի նախկին պատգամավոր Սև Հովազ Ջոկատի հրամանատար Ռուստամ Կասպարյանին հետ մահու շնորհվեր Արցախի հերոսի բարձրակույն կոչման ոսկե արձիվ շքանշան։ Կոչում Արցախի նախագահ Արայք Հարությունյանը Կասպարյանի հարազատներուն հանձներ է Արմավիրի մեջ դեկտեմբերի 25-ին տեղի ունեցած հիշատակի միջոցառման ընթացքին։ Ավելի վաղ Ռուստամ Կասպարյանը հետ մահու արժանացած էր Արմավիրի բազմավոր քաղաքացիի կոչման։ Հիշեցնենք, որ Սև Հովազ Ջոկատի հրամանատար նախկին պատգամավոր Ռուստամ Կասպարյանը զոհվեր է 2020 թվականի հոկտեմբերի 17-ին։ Ինչպես կհաղորդե Վատիկան Նյուզը, Հրոմի Ֆրանցիսկոս Պապը հավատացյալներուն թիմեր է Հրոմին և աշխարհին ուղերձով, որը ավանդաբար կընթերցվի Սուրբ Ծնունդի և Հարության տոնական օրերուն։ Իր ուղերձի ընթացքին Պոնտիֆիկոսը հաղորդել է նաև Արցախի մեջ հարադեպ խաղաղության հաստատման համար։ Հրոմի Բաբացավով հիշաձե նախորդ տարվա մեջ տեղի ունեցած ռազմական հակամարտություններու մասին, որոնք տեղի ունեցել են Արցախի, Սուրիայի, Իրաքի, Եմենի, Լիբիայի, Իսրայելի ու Պաղեստինի մեջ և բազմաթիվ մարդկանց դարաբանքներու պատճառ դարձած են։ Թող բարձրիալի որդինաչակցի միջազգային հանրության և ներքրաված երկիրներու Արցախի մեջ, ինչպես նաև Ուկրաինայի արևելյան շրջաններուն մեջ հրաթաթարի ռեժիմը շարունակելու հանձնարությունը, ասաց Հրոմի Բաբը։ Բացի այդ, աշխարհին գոչերազի համախմբվել և օգնություն ցուցաբերել հակամարտություններեն, հումանիտար ճգնաժամին և բնական աղետներեն դուժած երկիրներուն։ Ռուսաստանի զինված ուժերու գլխավորի շտաբի բեդ Վալերի Գերասիմովը հայտարարել է, որ Սուրիայի մեջ Իդլիբի քոդի հարավարևելքը զինյալներեն ազատագրվել է ռուսական ավիացիայի մասնակցությամբ։ Այս մասին հայտարարել է օդար երկրյա ռազմական գծորդներու համար ջեբազրույցի ժամանակ։ Ի պատասխան խաղաղ բնակավայրերու վրա բարբերական ահապեկչական հարձակումներու, ինչպես նաև գարավարական զորքերու թիրքերու և ռուսական ռազմական օբյեկտներու վրա հարձակման, Սուրիական բանակը Ռուսաստանի օդադիեզերական ուժերու աջակցությամբ ստիպված էր իրականացնել Իդլիբի դեսկալացիայի կոդի հարավարևելյան հատվածը արմատականներեն ազատելու գործողություն, ասավ Գերասիմովը։ Ձերնարգված գործողություններու արդյունքին տարածքի զգալի մեկ մասը վերաթարցավ կառավարական ուժեր վերահսկողության տակ։ Անոր շնորհիվ ներգայիս կփացարվի ՀՄԵՄ-ի ավիաբազայի ու Հալեբ քաղաքը քնթակոծելու հավանականությունը, հաջողվեր ազատել նաև M5 մայրուղին։ Երևան Իմսեր հիմնադրամ ամանորին ընդառաջ հաթրութեն տեղահանված և Հայաստանի մեջ աբաստանած ընտանիքներու քանի մը տասնյակ երեխաներու համար կազմակերպել է ինտերակտիվ միջոցառում, որու շրջանագին երեխաները ծանոթացել են հայկական քրական ու մշակութային ժառանգության և ցուցադրել են իրենց գիտելիքները հանդիպերեն ծմեր բաբի հետ։ Արմեն Փրեսին այս մասին հայտնեցին Երևան Իմսեր հիմնադրամեն։ Երևան Իմսեր հիմնադրամի տնօրեն Հրայր Ղամփարյանը նշած է, որ հատկապես կարևոր է պատերազմ տեսած ու անոր հետևանքով տեղահանված երեխաներուն վերաթարցնելու մանկությունն ու ամենօրյա հրաշքը։ Չնայած այս տարի անոնց տեսած շարիկներուն և դժվարություններուն, երեխաներու ակնկալիքները նույնը կմնան։ Ուստի որոշեցինք այս փոքրիկ միջոցով ոգևորել անոնց և հավաստիացնել, որ ամեն բան լավ պիտի լա, ասաց Հրայր Ղամփարյանը։ Միջոցառման ավարտին ծմեր բաբի կնվերներ հանցները փոքրիկներուն։ Արմեն Դիկրանյան, հայ երգահան, խմբավար, ՀԽՍՀ և ՎԽՍՀ արվեստի վաստակավոր գործիչ, հայկական ասկային օպերայի հիմնադիրն է։ Արմեն Դիկրանյանը ծնած է Ալեքսանդրա Բոլի մեջ, փոքր դարիքեն նվակել է ֆլեյդա, մասնակցել է դպրոցական փողային նվակախումբի համերգներուն։ 1894 թվականին ան ընտանիքի հետ տեղափոխվել է Թիֆլիս, 1902 թվականին ավարտել է երաժշտական ուսումնարան և վերադարձել է Ալեքսանդրա Բոլ, կազմակերպել է դպրոցական և ժողովրդական քարացային երգչախումբ, վերջը համերգներով շրջագայել է Թիֆլիս, Բաքու, Գարս։ 1908 թվականին Դիկրանյանն սկսել է գրել իր առաջին Անուշ օպերան, որը հայկական երաժշտական թատրոնին հիմք դրած և ոճական նոր ուղղության։ Անուշ առաջին անգամ բեմադրվել է 1912 թվականին Ալեքսանդրա Բոլի մեջ։ Երևանի մեջ Անուշը առաջին անգամ բեմադրվել է 1935 թվականին։ Կոմպոզիտորի ստեղծած մեղեդիները տարածվել են և ըստ էության դարձել են ժողովրդական։ 1913 թվականին Դիկրանյանը բնակեր է Թիֆլիսի մեջ, մասնակցել է հայոց երաժշտական ընկերության աշխատանքներուն։
1923-ական թվականներուն Դիգրանյանն ստեղծել է շարք մի երկեր, գանդատներ, խմբերքային երկեր, թաշնամուրային պիեսներ։ Դիգրանյանը գրել է երաժշտություն նաև թատրոնի համար՝ «Կիկոր», «Միգաթիլ Մեղր», «Անահիտ», «Նամուս», «Սամվել», «Թավիթբեգը»։ Դիգրանյանի անունով կոչվել են փողոցներ, երաժշտական դպրոցներ Երևանի և Գյումրիի մեջ։ Գյումրիի մեջ կգործի Դուն թանգարանը։ Արմեն Դիգրանյանը թաղված է Երևանի Գետրոնական քերեզմանոցին մեջ, ավելի հայտնի Թոխմախի քերեզմանոց անվամբ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Մուրատյան համույթ «Անուշ Հայկական Բարեր»։ Դեսալովագյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական հեռուստադեսության պաշտոնական Գայքեչյան։ Մնացեք խաղաղությամբ։